քաղաքական այցելություններ։ Դե կատարվում է այն ինչ որ անխուսափելի է, պետք է կատարվի։ Եվ եթե մենք չկարողանանք տեսնել ու հասկանալ, թե ամեն մի նոր դրսևորման մեջ ինչ է թաքնված, ապա ես կարծում եմ մեր վիճակը բավականին ծանրանալու է։ Եվ եթե ես կանխատեսում եի, որ եթե 26 թվականին Նիկոլ Փաշինյանը կարողանա հաղթել 26 թվականի ընտրություններում, ապա մինչև 31 թվականը մենք կունենանք ոչ թե Հայաստանի Հանրապետություն, այլ Արևմտյան Ադրբեջանի Հանրապետություն, այդպիսի անվանումով մի նոր պետություն, որտեղ հայ ժողովուրդը կլինի ինչ որ տարածք ստացած փոքրամասնություն շատ արագ ու ծածվելու հեռանկարով։ Բայց այսօրվա դեպքերը ցույց են տալիս, որ ես բավականին սխալվում եմ, որ չի բացառում, որ այդ ամեն ինչը տեղի ունենա շատ ավելի արագ ու շուտ, քան ես ինքս կամ որևէ մեկը մտածում է։ Եվ դա հենց այնպես չի ասվում, որտեղ դրա համար կա հիմնավորում, այն է այսօրվա Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը կամ ճեպազրույցը եւ այնուհետեւ այցը Ղազախստան ու ստացած ամենաբարձր պարգևը ղազախական ոսկե արծիվ, իհարկե իրենց բառերով։ Ես իր էջով այդ բոլոր եւ ելույթները, բաները նայում էի, շատ հետաքրքիր մի իրավիճակ է առաջացել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն ու Տոկաևը միմյանց ինչ որ հարցերով, գովելու, ինչ որ խնդիրների շուրջ բանակցելու, բոլոր այդ զրույցները տեղի էին ունենում ղազախերեն եւ հայերեն։ Միայն երկու դրվագ էր, որ տեղի ունեցավ ռուսերեն։ Ես կարծում եմ դա պատահական չի արվում։ Այսինքն շատ հստակ ուզում են ասել, որ այս դրվագները այն դրվագներն են, որով մենք ըստ էության տարանջատվում ենք Ռուսաստանից, եւ այդ տարանջատման խորհուրդը բավականին մեծ է ու հզոր, ահա այն հատվածը, որտեղ մենք ռուսներին ուզում ենք ասել, որ եթե տարանջատվում ենք իրանցից, ապա մեր միմյանց միջև ինչպիսի լավ հարաբերություններ են առաջանում։ Այսինքն դրանք երկուսն էլ մեսիջ են Ռուսաստանի Դաշնությանը, մեկ պարագայում, որ երբ որ մենք իրար հետ ինչ-որ հարաբերություն ենք կառուցում, դու մեզ համար գոյություն չունես եւ ավելնորդ ես, իսկ որտեղ որ մենք ուզում ենք ցույց տալ հենց քեզ, որ դու մեր համար ոչնչություն ես ու գոյություն չունես, այդ մասերը մենք անում ենք ռուսաց լեզվով, որպեսզի դու Ռուսաստան այդ ամեն ինչը շատ լավ լսես ու տեսնես։ Ինչու՞ չէ նաև բնական է, որ հայերեն եւ ղազախերեն այն մասերը, որ միմյանց ասում են, ես կարծում եմ առանձնապես էական ոչինչ չի, ուղղակի ուզում են ցույց տան, որ իրանք արհամարում են ռուսերենը, ռուսաց լեզուն եւ փոխհարաբերությունները կառուցում են բացառապես երկուստեք միմյանց միջև, իսկ դե ռուսերեն լեզու բոլոր տերություններում էլ անպայման իմացողներ կան եւ փորձում են այդ մասերը այլոց համար դարձնել հեշտ թարգմանելի, որտեղ եւս ցույց են տալիս, որ իրենք Ռուսաստանի հետ կամաց իրենց հարաբերությունները դարձնում են զրոյական։ Այսինքն սա է ամբողջ տրամաբանությունը այդ զրույցների հայերեն, ղազախերեն եւ ռուսերենի։ Ընդ որում, ինչու հանկարծ Նիկոլ Փաշինյանը պարգևատրվեց ղազախական բարձրագույն պատվո շքանշան ասենք, մեդալ ասենք, շքանշան ասենք, էական չի, պարզ է, որ թուրքական աշխարհի համար իր մատուցած մեծագույն ծառայություններով։ Եթե այդ շքանշանը տար Թուրքիան, դա շատ զռացող կլներ։ Եթե տար Ադրբեջանը,
կարող է կատաստրոֆիկ լինել։ Դրա համար նախընտրել են, որ այդ շքանշանը տա այսպես կոչված չեզոք ինչ որ թուրքալեզու պետություն, հիմա Ղազախստանը, որը իմիջիայլոց ավելի մեծ հավակնություններ ունի թուրքական աշխարհի կենտրոնը դառնալու, քան ասենք նույն Թուրքիան։ Այսինքն Ղազախստանը իր դիրքով, իր պատմական նաև առումով Ալտայի կրայի մեծ մաս այնտեղ տարածքներ կա Ալտայի կրայից, որ մտնում է Ղազախստանի մեջ, վերջապես հյուսային այդ հողերը, դրանք շատ ավելի բան են, հա, մոնղոլ թաթարական արշավանքների ժամանակ, թե Չինգիզ խանը, թե Լենգ Թեմուրը, թե մյուս խաները այդ տարածքը իրանց համար ավելի հարազատ է եղել, ավելի հոգուն մոտիկ է եղել, վերջապես համարում են, որ հենց Ալտային է, հա, այդ թուրքալեզու ժողովուրդների հայրենիքը եւ այլ եւ պատահական չէ, որ Գորշ գայլերը, երբ որ իրանց մեծ թուրանական քարտեզն են անում, այդ ամբողջ տարածքները ներառում է այդ ամեն ինչի մեջ։ Կար այդ մրցակցությունը նաև չի բացառում, որ դերերի բաշխում ունեցել է, որ տարբերություն չկա։ Վերջապես Անկարա թե Աստանա, հիմա այդ երկուսից մեկում պետք է ինքը ստանար թուրքական ամենաբարձր պարգևը թուրքական աշխարհին մատուցած իր ծառայությունների համար, ահա որոշվել էր Ղազախստանը եւ Նիկոլը իր կյանքում առաջին անգամ շքանշան ստացավ թուրքական աշխարհին մատուցած իր մեծագույն ծառայությունների համար։ Ընդ որում այս ամենը այնքան խոսուն է, որ չի կարելի դա չտեսնել, չի կարելի դրա վրա ուշադրություն չդարձնել, որովհետև վաղ թե ուշ այդ ամեն ինչը բավականին մեծ ազդեցություն է ունենալու ինչպես թուրքական աշխարհի ձևավորման, այնպես էլ հայկական աշխարհի վերացման հեռանկարով։ Եվ եթե ուշադիր լսում ենք Տոկաևի կամ Նիկոլ Փաշինյանի ելույթները, պարզ է դառնում, որ Տոկաևը նրան բարձր է գնահատում, հատկապես ուրեմն Հայաստանում, Հայաստանի անկախության, Հայաստանի ինքնուրույնության, Հայաստանի չգիտեմ ինչի, բնականաբար այդ ինչ որ արտասանում է Տոկաևը, իրականում ճիշտ հակառակն է, բայց նա պետք է բնականաբար ներկայացնի նման ձևով, մի խոսքով արձանագրենք, հապշտապ այցը Նիկոլ Փաշինյանի Ղազախստան եւ այն ամբողջ անցուդարձը, որ տեղի ունեցավ, դա մի բան էր խորհրդանշում թուրքական աշխարհի առաջ իր մատուցած ծառայությունների համար, թուրքական աշխարհը նրան պարգևատրեց թուրքական աշխարհի բարձրագույն մեդալով։ Ընդ որում, երբ որ ժամանակին մենք ասում էինք, որ Հայաստանում 18 թվականի իշխանազավթումը տեղի ունեցել թուրք-ադրբեջանական փողերով, բոլորը զարմանում էին, թե այս ինչ եք ասում, այս ոնց եք ասում։ Եվ եթե հիշում եք Նիկոլը 18 թվականի իր առաջին ելույթը, որ ունեցավ արդեն այդ իշխանությունը զավթելուց հետո, ասեց, չնայած ես դեռ չեմ սկսել Արցախի, բայց կան մարդիկ, որոնք ինձ մեղադրում են, որ ես եկել եմ Արցախը ծախելու, այդ ժամանակ միակ մեղադրողը, որ բացահայտ գրել է դրա մասին, բացահայտ, մինչև նրա իշխանության գալը, ուրեմն ապրիլ 27, 28, 29-ի ամսաթվերով կարող եք մտնել իմ Facebook-յան էջը եւ տեսնել այդ օրերում իմ հրապարակած նյութերը իրատես դե ֆակտորիում, մյուս լրատվամիջոցներում եւ դրանք նաեւ իմ էջում եմ տեղադրել, ասել եմ, որ Նիկոլը գալիս է Արցախը վաճառելու եւ Հայաստանի սուբյեկտայնությունը վերացնելու համար։ Շատերը մեղադրում էին ինձ, որ ես չափից ավելի ուրեմն բան եմ, բայց կյանքը ցույց տվեց, որ այն ինչ ասվում էր, դա բացարձակ իրականություն էր եւ ընդամենը մի քանի տարի էր պետք, որպեսզի Նիկոլը այդ ամեն ինչը կյանքի կոչի, որտեղ շատերը մեր եւ քաղաքական վերլուծաբանները եւ քաղաքագետները եւ մեդիա տեխնոլոգները եւ մեծ պաշտոններ զբաղեցած քաղաքական տիտանները ինձ ասում էին, որ ինչ, բայց բացառվում է, որ Նիկոլը կարողանա Արցախի հարցում ինչ որ բացասական դերակատարություն ունենալ կամ Հայաստանի սուվերենության հետ կապված, սուբյեկտայնության հետ կապված ինչ որ ազդեցություն ունենալ։ Կյանքը ցույց է տալի, որ այդ ամեն ինչը
շատ լավ էլ հիմա տեղի է ունենում եւ ցավոք սրտի ինչքան էլ անընկալելի ու անհասկանալի է, հայ ժողովուրդը ոչ միայն հանդուրժում է դա, այլ մեծագույն սիրով ողջունում է։ Եվ այն որ 22-ին ամսի 22-ին, այսինքն այսօր մեր մոտ ամսի քանիսն է, հիմա նայենք այսպես կոչված 21-ը, այսինքն վաղը, եթե չեմ սխալվում, վաղը Նիկոլ Փաշինյանը համալիրում մեծ ժողով է հրավիրել։ Ես չեմ բացառում, որ այդ ժողովի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարելու է արտահերթ ընտրությունների գնալու մասին։ Ուրեմն նույնպես եմ կրկնում, ես չեմ բացառում, որ ամսի 22-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարելու է արտահերթ ընտրությունների գնալու մասին, որտեղ ըստ որոշ աղբյուրների նա հանձնարարել է, որպեսզի վաղը համալիրը լինի լեփ-լեցուն, որտեղ պետք է լինեն բոլոր նախարարությունները, ուժային կառույցները, ուրեմն մարզպետարանները, թաղապետարանները, գյուղապետարանները իրանց հակակշռի տակ գտնվող, այսինքն ներկա բացակա պետք է արվի եւ պետք է ստուգեն ովքեր են ներկա, ովքեր ներկա չեն եւ նույնպես եմ կրկնում ամենևին չեմ բացառում, չի բացառում նույնիսկ երկու բան, հա, հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ գրոհը եւ արտահերթ ընտրությունները Նիկոլ Փաշինյանը նույնիսկ փորձի ինչ որտեղ համատեղել Վարշապատում ունեցած իրենց հաղթանակից հետո։ Հիմա էլ մեղա հազար անգամ էլի մեղա, որտեղ միշտ վատ են ընդունում, երբ որ մեր ընդդիմությանը մեղադրում ես դավին անտեղյակ, ցավին անտարբեր լինելու մեջ։ Գիտեք, մեն որ դավ է նյութում ամեն օր Նիկոլը, դա փաստ է։ Այն որ իրա դավեր նյութելու համար մարդուն շատ էլ բարձր գնահատում են, դա էլ է փաստ։ Եվ այն ինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության հետ այս օրերին, դա էլ մեր աչքի առաջ է տեղի ունենում։ Հիմա տեսեք, Միացյալ Նահանգները եւ Արևմուտքը բնականաբար ուզում էր Ուկրաինայի միջոցով Ռուսաստանին պարտության մատնել, որտեղ եթե պարտության էր մատնում Ռուսաստանի Դաշնությանը եւ Ռուսաստանը տրոհում էր մասերի, ապա իր համար Չինաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, նոր թափով զարգացող Հնդկաստանը որևէ վտանգ չէին ներկայացնում։ Բայց չեղավ այն ինչ որ Արևմուտքը մտածում էր, որ Ռուսաստանը շատ շուտով տնտեսական շրջափակման արդյունքում կհայտնվի շատ ծանր տնտեսական վիճակում եւ չի կարողանա մատակարարել այսպես կոչված պատերազմը եւ այդ պատերազմը, որտեղ ամբողջ Արևմուտքը 55 երկիր այսօր պատերազմում է բացառապես եւ մենակ Ռուսաստանի Դաշնության, ճիշտ է, հիմա Հյուսիսային Կորեան որոշակի մարդկային ռեսուրսով օգնում է, բայց համեմատենք, որ 55 աշխարհի հզոր պետությունները, ամենազարգացած պետություններն են մի կողմից պլազդարմ ունենալով ոչ թե իրանց տարածքը, այլ Ուկրաինան եւ Ուկրաինայի մարդկային ռեսուրսները ֆինանսապես, ռազմական առումով ամեն ինչով օժանդակում են, բայց չեն կարողանում Ռուսաստանի Դաշնությանը ծնկի բերել եւ հակառակը Ռուսաստանի Դաշնությունը ռազմական առումով ունի հաջողություններ, ապա սա չի կարող չմտահոգել Արևմուտքին եւ դա է պատճառը, որ արդեն Չինաստանը հա ողջևորված նրանից, որ Արևմուտքը հիմա զբաղված է Ռուսաստանով, ինքը փորձում է իր տնտեսական առաջընթացը ավելի մեծացնել եւ դառնալ, չնայած արդեն ես կարծում եմ աշխարհում թիվ 1 հա բանով տեմպերով պետությունն եւ տոկոսային հարաբերությամբ իր բանը շատ ավելի մեծ է, քան Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ գոնե հավասար են այսօր։ Իսկ Եվրոպան ընդհանրապես հետ է մնում, ապա կարելի է ուղղակի ասել, որ եւ Չինաստանը, եւ Հնդկաստանը, եւ Պարսկաստանը բնականաբար այս երևույթից բավականին ողջևորված իրանց տնտեսություններն էլ եւ հիմա ինչ են Արևմուտքն ուզում անել։ Փորձում են լեզու գտնել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, դա պարզ երևում է, հատկապես վերջին հայտարարությունները Իրան
արաբական աշխարհ փոխհարաբերությունները թվում է թե բան, բայց շուտ ջերմացումներ կան որոշակի, որը ցույց է տալի, որ Իրանի Իսլամական Հանրապետության վզին փաթաթված օղակը ուզում են ավելի թույլաtsնել եւ թույլ տալ, որ Ռուսաստանի Դաշնությունը ավելի ազատ կներեք, Իրանի Իսլամական Հանրապետությունն ավելի ազատ շնչի, որպեսզի նրա մերձեցումը Չինաստանի կամ Ռուսաստանի հետ այդքան էլ արժեքավոր չլինի եւ հազար ու ինչ որ խնդիրներ կան, հասկանալով, որ այդ երկրների դեմ պայքարի նոր մոդել է պետք եւ այս մոդելը վաղուց է աշխատում, արդեն մի քանի 100 տարի։ Ռուսաստանի դեմ օգտագործել թուրքական աշխարհը։ Թուրքական աշխարհը, որպեսզի կարողանա ամբողջ թափով պայքարել Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի, Հնդկաստանի, Պարսկաստանի, նույնիսկ արաբական աշխարհի դեմ, այդ թուրքական աշխարհը պետք է միավորվի։ Միավորվելու միակ խոչընդոտը Հայաստանի Հանրապետությունն է, ընկերներ։ Արցախն էր առաջնահերթության կարգով, որտեղ Արցախը միակ սուբյեկտն էր մեր տարածաշրջանում, որը անվտանգություն էր արտադրում եւ տարածաշրջանը պայում էր կայուն վիճակով, ցավոք սրտի ժամանակին սա չգիտակցեցին ու չհասկացան ոչ Ռուսաստանը, ոչ Պարսկաստանը, դա էլ ասենք։ Անկեղծ լինելու համար ասեք, որ չհասկացան, իրաց թվում էր թե Արցախը դե լավ ինչ որ մի տարածք է, որի հետ կապված վեճ կա հայերի ու ադրբեջանցիների միջև, բայց ոչ։ Արցախը դա տարածաշրջանի կայունության եւ անվտանգության միակ արտադրողն է։ Եվ որ Արցախը ըստ էության Նիկոլը ծախեց թուրքերին, ոչ առանց արևմուտքի օժանդակության, որտեղ օժանդակությունը արևմուտքի նրա համար էր, որ արևմուտքը դա հասկանում էր։ Ինչքան էլ տարօրինակ է, ով որ պետք էր որ հասկանա, որ Արցախի գոյությունը իրանց համար բավականին անվտանգության, հա, բան է, այսպես տրամադրող, ինչ ասենք, օջախ, աղբյուր։ Իսկ նրանք ովքեր շատ լավ գիտեին, որ դա տենց է, ամեն ինչ անում էին, որ այդ սուբյեկտայնությունը Արցախը կորցնի եւ ահա Հայաստանում իշխանության բերելով Նիկոլ Փաշինյանին եւ նրա հոմակին հակահայկական մտածողությամբ հայ ժողովրդի բոլոր ժամանակների մեծագույն ճշնամիներին կարողացան Արցախի հարցը շատ արագ լուծել, տարածաշրջանը մտավ ըստ էության պատերազմի մեջ եւ ուշադիր լսեք այսօրվա Նիկոլ Փաշինյանի ելույթը Տոկաևի արչեւ, երբ որ ասում են մենք ձեզ հետ միասին դուք օգնեցիք մեզ, որ մենք ոչ միայն մեր տարածաշրջանում ստեղծենք կայունություն, այլ ավելի մեծ տարածաշրջան։ Եվ գիտեք այդ ավելի մեծ տարածաշրջանը որն է, դա թուրքական աշխարհն է։ Այսօր Նիկոլ Փաշինյանը Ղազախստանում շատ հստակ ասեց, որ Հայաստանը ինտեգրվում է թուրքական աշխարհին։ Այսինքն նրան ինչից խուսափում էր Հայաստանը, ինչի չէին ուզում, ասենք Իրանի Իսլամական Հանրապետությունը ու Ռուսաստանը իրանց անձնական շահից, իրանց պետական շահերից ելնելով եւ ինչը շատ ցանկանում էր Արևմուտքը, Եվրոպան, Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանը, հա, որպեսզի Հայաստանը անջատվի իր ռազմավարական գործընկերներից կամ այն պետություններից, որոնց ազգային ու պետական շահերը համընկնում էին Հայաստանի ազգային ու պետական շահերի հետ եւ ինտեգրվի մի համայնքի, որը միակ խնդիրը ունի պայքարելու Ռուսաստանի, Չինաստանի, Պարսկաստանի եւ վաղը չէ ինչու՞ չէ նաեւ Հնդկաստանի դեմ։ Եվ ահա Հայաստանը ինտեգրվում է այդ ուժերին առանց հասկանալու, որ այդ ինտեգրման արդյունքում պետք է Հայաստանն ու հայությունը որպես այդպեսին վերանան։ Նորից եմ առաջարկում բոլորիդ ընկերներ, ուրեմն կան YouTube-յան ալիքներ, որոնք պատմագրություն են ներկայացնում։ Օրինակ ասենք, Չինգիզ խան, Լենգ Թեմուր, հա, Բատու խան, չգիտեմ, ցանկացած որևէ մեկին, Տիգրան Մեծ, ռուսական ցարեր, հռոմեական կայսրություններ, ուրեմն մի խոսքով Մեծ Բրիտանիան, Միացյալ Թագավորությունը, իր պատերազմները տարբեր ժամանակներ, նույնիսկ Միացյալ Նահանգների, հա, հայտնաբերումը, այսինքն Ամերիկայի հայտնաբերումը եւ այնտեղի բնիկներին ջարդելը եւ այլն, բացեք նայեք։ Ցանկացած տեղ, օրինակ խոսում են Լենգ Թեմուրի մասին, որ եկավ, Հայաստան չկա։ Որ եկավ գրավեց Պարսկաստանը, այնուհետև Ադրբեջանը, Վրաստանի անունը մեկ տալիս են, հիմա նույնիսկ Վրաստանի անունը չեն տալի։
Բայց Ադրբեջանը մեր թվագրությունից առաջ բոլոր արշավանքներում կա Մակեդոնացու Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքն են նկարագրում պատմականորեն բացեք նայեք պատմում են ոնց ինքը կարողացավ հաղթել Դարեհին եւ Դարեհի զորքում կռվում էին նաեւ ադրբեջանցիները հյուսիսից Այն հայկական զորքը որ եղել է Դարեհի զորակազմում հիմա ներկայացվում է որ ու բոլոր հիմա ինչքան նայում եք այն որ Նիկոլն ասում է հայոց պատմությունը պիտի վերանա եւ դրա տեղը պետք է լինի Հայաստանի պատմություն որ սկսում է 2018 թվականից բայց այս պատահական չի ասում եւ այս մեսիջը նաեւ այդ բոլոր կայքերին բոլոր այդ կենտրոններին որոնք Այսուհետ համաշխարհային պատմություն են ներկայացնում, այլևս Հայաստան, Հայք, Ուրարտու չկա։ Դրանց բոլորի փոխարեն ասում են Ադրբեջան։ Օրինակ Մակեդոնացին արշավեց դեպի ուրեմն հյուսիս, այնտեղ դիմադրության արժանացավ ադրբեջանցիների, հայեր չկա, վրացիներ էլ չկա։ Այսինքն որ Նիկոլը ասում է որ այդ հայոց պատմություն պիտի չլինի, այդ պատահական չի։ Հիմա տեսեք, Ղազախստան պետությունը ստեղծվել է Միրզոյանի միջոցով, այսինքն ընդեղի Կենտկոմի առաջի քարտուղար 36 թվականին եղել է Բաքվից Միրզոյանին հային տարել են, ուրեմն որպեսզի Ղազախստանի պետության առաջի քարտուղարը, Կոմկուսի Կենտկոմի առաջի քարտուղարն է եղել։ Որի արձանները կար Ղազախստանում, որի ուրեմն աննով փողոց կար Ալմաթայում եւ այլը։ Հիմա դրանք սաղ վերացրել են, ընդ որում Միրզոյանին Ստալինը գնդակարել է որպես Ղազախ ազգայնական։ Ղազախական պետության հիմնադիրը եղել է հայ։ Ուրեմն դրանք սպանում են, ոչնչացնում են հանուն Ղազախների, այդ մարդու աննով փողոցներ արձանները սա խորտակում է այսօր Նիկոլը գլուխ է գովում, որ Մաշտոցի անվան փողոց կա, հիշեք սա, շատ լավ հիշեք, որովհետև մեր 2 տարի հետո Մաշտոցը ներկայացվելու է որպես Ղազախ մողոլ թաթար, որովհետև կա իրականության մեջ կա այն վարկածը, որ Ղազախների առաջի գիրը եղել է հայերը Ղազախների լեզուն, Ղազախների այսինքն գիրը եկել են մեր մոտից իսկապես 12-13-րդ դար, հետո ավելի ուշ շրջան։ Ղազախները գրել են հայատար։ Կտեսնեք, որ վերջում ասելու են, որ Մեսրոպ Մաշտոցը եղել է Ղազախ։ Եվ այս հայկական տառերը, որ կան հիմա, դրանք ոչ թե հայկական տառեր են, այլ ղազախական տառեր։ Ես մի անգամ խոստանում եմ ձեզ անպայման զանգահարել մեր Անդրանիկին Հովհաննիսյան, որ այս պատմությունները հրաշալի գիտի, ինքը երբ որ ստեղ էր եւ հայերը իրան չէին արտաքսել, այսինքն այս իշխանությունները թուրքական, որ Հայաստանում իշխանությունը զավթել են, չէին արտաքսել Հայաստանից, ինքը հենց զբաղվում էր այդ առաջին ղազախային գրքերը, որ հայատառ է գրված։ Դրանց ուսումնասիրությամբ, դրանց հետ կապված ուրեմն խնդիրներ էր, հատկապես այդ առումով ինքը նաև համագործակցում էր ղազախական դեսպանատան հետ, ընդեղից կարևոր ինքն էլ նաև Ղազախստանի քաղաքացի էր։ Այսինքն ղազախական առաջին գիրը հայատառ են գրել։ Եվ հիմա այդ Մեսրոպի ամեն ինչի շատ լավ մտածված է, նրանք մտածում են, մենք է որ չենք մտածում։ Ցույց են տալու ղազախերեն գրքեր հայատառ եւ ասելու են, որ Մեսրոպ Մաշտոց այդ հայերը հորինել են, որ ինքը ստեղ Հայաստանում տարեր է ստեղծել հայկական այբուբեն։ Այդ այբուբենը ղազախական է, ահադայեք ղազախական գրքերը գրված հայատառ։ Եվ որ հայերը այդ տարերը վերցրել են ղազախներից։ Այս ամեն ինչը մտածված է։ Մարդիկ իրանց երկրի հիմնադրի արձանը քանդում են, փողոցը վերանվանում են, այդ մարդուն մոռացնել են տալի, բայց հանկարծ Նիկոլը գնում է անվզին մի հատ մեդալ են կախում թուրքական։ Համել ընդեղ Մեսրոպ Մաշտոցի անվան, ուրեմն բան են բացում։ Ինքն էլ տեսեք ինչ է ասում։ Մեր գաղափարախոսությունը
ձևավորվելու է Ալմաթիում ընդունված հռչակագրի հիման վրա։ Այլևս հայկական Հայաստանի պետական գաղափարախոսությունը ծնունդ է առել ու զարգանալու է Ալմաթիի հռչակագրի ուրեմն հիման վրա։ Այսինքն հայկական գաղափարախոսությունը, հայկական պետականության գոյությունը սկսել է Ալմաթիից։ Այնպես որ Նիկոլը ոչինչ պատահական չի անում եւ ոչինչ պատահական չի ասում եւ պատահական չի, որ արշալանում է թուրքական բարձրագույն մեդալին, ոսկե արծիվ մեդալին, ոչ թե հայկական հերոսի կոչում ոսկե արծիվ, այլ ղազախական, որտեղ ինքը իր ոհմակով ծառայում է բացառապես թուրքական աշխարհի, իսկ թուրքական աշխարհից հիմա Ուզբեկստանում կտային իրան այդ նվերը, Ադրբեջանում կտային, Թուրքիայում կտային, Ղրղստանում կտային, Թուրքմենստանում կտային, թե Ղազախստանում տարբերություն չկար։ Որպեսզի շատ ավելի ցավացնեն Ռուսաստանի Դաշնությանը եւ շատ ավելի ընդգծեն, որ իրանք ռուսական ազդեցության տակից իբրև թե դուրս են գալի, որոշեցին, որ դա պետք է տալ Աստանայում, Ղազախստանում։ Հիմա ինչքանով է սա ընկալում ու հասկանում մեր ժողովուրդը, դժվար է ասել, որ այսօր հայ ժողովուրդը իր ամբողջ գործունեությամբ ծառայում է թուրքական աշխարհի, մեծ աշխարհի ստեղծմանը, դրոշը վերցրել է իր ձեռքը եւ դրա գինը պետք է լինի Հայաստանի ու հայ ժողովրդի վերացումը։ Եվ դա անում են հայերի ձեռքով։ Եվ հայերը դա ողջունում են։ Թուրքերը չեն էլ թաքցնում, իրանք բացահայտ Նիկոլին պարգևատրում են թուրքական ամենաբարձր շքանշանով։ Եվ հայ ժողովուրդը դա վաղը կներկայացվի հայ ժողովրդին որպես մեծ նվաճող եւ չի բացառում, որ հենց վաղը, եթե վաղն է, վաղը ամսի եթե 22-ն այդ հավաքը ուրեմն տեղի է ունենալու Համալիրում, Նիկոլը հայտարարի արտահայտ ընտրությունների գնալու մասին եւ ինչու՞ չէ նաեւ հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ իր արշավը սկսելու մասին։ Սա է իրողությունը, սա է ճշմարտությունը, սա է մեր հայ ժողովրդի ցավոք սրտի բաժին ընկած ճակատագիրը, բայց հայ ժողովուրդը դավին անտեղյակ, ցավին անտարբեր կամովին գնում է իր գլուխը դնելու այդ գելյոցինի տակ զոհասեղանին հանուն չգիտեմ ում։ Հիմա սա է, ես նույնիսկ ասում եմ այսօր այդ կադրերը նայելով մտածում էի Տեր Աստված հայ իրականության մեջ արդյոք գիտակցում են, այսինքն մեր մեծամեծերը այսօր, որ նախկինում իշխանավոր են եղել, նայելով այս ամեն ինչը, հասկանում են, թե ուր է գնում այս նավը, Նիկոլի, այսպես կոչված, նավարկությամբ։ Եվ արդյոք մտածում են այս ամեն ինչի դեմն առնել, թե էլի ամեն մեկը մտածում է, թե ինչպես անի, որ ինքը Նիկոլից մի քանի հատ մանդատ կարողանա 26 թվականին փոկել։ Իմ սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, քաղաքական մեծ ու փոքր գործիչներ, մեծ ու փոքր կուսակցությունների ղեկավարներ, հավատացեք, կարող է վաղը պարզվի, մենք այլևս ժամանակ էլ չունենք տես բաներ անելու, որ վաղը կարող է Նիկոլը հայտարարի արտահերթ ընտրությունների գնալու մասին եւ ընդդիմությունը որևէ շանս չունենա այլևս միավորվելու։ Բայց եթե պարզվի ես սխալ եմ եւ վաղը Նիկոլը չի հայտարարում նման գործընթաց սկսելու մասին եւ չի որոշում վերջնականապես կործանել հայ առաքելական Սուրբ եկեղեցի եւ միամտաբար, ինչպես ժամանակին շվեդ կայսրը Պյոտրին չհետապնդելով հնարավորություն տվեց, որպեսզի Պյոտր մեծը, Պետրոս մեծը ժամանակ շահի եւ կարողանա հակահարված հասցնել այդ հույսային պատերազմների ժամանակ 7 տարի ձգված, ապա ես կարծում եմ ինքը եւ այդ
կալ 12-րդ եւ մյուսներ այդ բոլորի կենսագրությունները Չինգիզ խան, Բաթու խան, Լենգ Թեմուր, Տիգրան Մեծ, Մակեդոնացի, Հուլիոս Կեսար, սա դրանք կանգիր, պարապել է Նիկոլը ու հաստատ նրանցից դասեր առել է, որ եթե գրոհում ես թշնամու վրա ինքը հայ ժողովրդին համարում է իր մեծագույն թշնամին, եթե տեսնում ես, որ արդեն ցայտնոտի մեջ է եւ հա, մի քիչ էլ այսպես կոչված պանիկա կա, մինչև վեր դաբիտ չանես, այսպես կներեք, որ այդ բառերն եմ օգտագործում, որտեղ շատ ավելի տպավորիչ են այդ բառերը, ապա ինքը վերջին հաշվով տանուլ է տալու։ Հիմա դրա համար մտածում եմ, որ ինքը այդ հաշվարկներն արել է եւ անպայման գործելու է այն արագությամբ, որ քանի դեռ նախաձեռնությունը իր ձեռին է։ Եվ փորձելու է շատ արագ վերարտադրվելով լուծի մնացած բոլոր հարցերը։ Ուստի նույնց եմ կրկնում։ Մեծ ու փոքրիկ կուսակցություններ, մեծ ու փոքրիկ քաղաքագետներ, մեծ ու փոքրիկ փորձագետներ, մեծ ու փոքրիկ քաղտեխնոլոգներ։ Եթե կարող եք այս կարճ ժամանակում եկեք իսկապես միավորվենք։ Եկեք նստենք մի կլոր սեղանի շուրջ, որտեղ չեն լինի տեսա խցիկներ, եւ ազնվորեն, անկեղծորեն իրար հետ խոսենք։ Ասենք, թե ինչ է սպասվում մեզանից յուրաքանչյուրին եւ հայ ժողովրդին ընդհանրապես։ Մի կողմ դնենք մեր այդ տարաձայնությունները, որոնք շատ ճղճիմ ու նեղ բաների վրա են հյուսված, եւ փորձենք փրկել այս կործանվող երկիրը, դեպի անդունդը սլացող երկիրը։ Սա իմ հորդորն է, երկու օր ես այս թեմայով խոսում եմ, ուզում եմ համոզել ձեզ բոլորիդ, որ իրավիճակը բավականին ծանր է, հիմա ինչքանով եք հասկանում, ինչքանով չեք հասկանում, ես չգիտեմ, բայց սա է միակ ելքը։ Վաղը կտեսնենք, թե Նիկոլը ինչ նոր հարավիրք է ուզում բերել հայ ժողովրդի գլխին, եթե պարզվի, որ գոնե ինքը այս երկու, հա, որոնք ես կարծում եմ իր համար առաջնահերթ են, սրանք չի անում արտահերթ ընտրություններ եւ գրո հայրաքելական Սուրբ եկեղեցու վրա, ապա այդ նշանակում է մենք դեռ շանս ունենք հավաքվելով